Շնորհակալություն։ Ցարգու նախագահ, հարգելի պատգամավորներ, այս օրենքի նախագիծը բխում է մեր փողերի լվացման եւ աբեկցիոն ֆինանսավորման դեմ պայքարի մասին օրենքը միջազգային ստանդարտային համապատասխանության հարցին։ Պարբերաբար 5 տարին մեկ երկիրը գնահատվում է, մենք էլ գնահատում ենք այլ երկրներին, սա փոխադարձ գնահատում է անդամ երկրների հետ, մանիվալ կազմակերպության, որը Եվրոխորհրդի հովանու ներքո է գործում, վերջի գնահատում է եղել 2015 թվականին, հաջորդը կնախատեսում է 2021 թվականի վերջին, և այս փոփոխությունները կարող են իրապես բարելավել մեր դիրքերը այդ գնահատման սանդղակում։ Ինչևէ, բովանդակային առումով լրացումները կարգավորում են հետևյալ հարաբերությունները։ Առաջինը, սահմանվում է և ընդլայնվում է քաղաքական ազդեցություն ունեցող անձանց շրջանակը, ներառելով տեղական բարձրության պաշտոնատար անձանց, միջազգային կազմակերպություններում նշանակալից գործառույթներ իրականացնող անձանց, այդ թվում նրանց ընտանիքի անդամների կամ նրանց հետ սերտորեն փոխկապակցված անձանց հետ։ Նախագծով առաջարկում է նշված անձանց դիտարկել որպես փողերի լվացման աբեկցիոն ֆինանսավորման բարձր ռիսկի չափանիշ, ձեռնարկելով բարձր ռիսկի չափանիշների համար օրենքով սահմանված միջոցառումները։ Երկրորդը, իրական շահառուի նույնականացում, ինքնության ստուգման ուղղված ողջամիտ քայլերի ձեռնարկում ըստ հաջորդականության սկզբունքի ազգային ժողովը այս մասով արտադրության նախարարությունը ուներ նախաձեռնություն այլ փոփոխությունների իրականացրել, այստեղ համատեղ աշխատել ենք այս դրույթը օրենքում ամրագրելու առումով։ Հաջորդը, ֆինանսական խմբի անդամների միջև կասկածելի գործարքների կամ գործարար հարաբերությունների վերաբերյալ տեղեկությունների փոխանակումը թույլատրող դրույթների նախատեսումն է։ Խմբի մանկարդակում փողերի լվացման աբեկցիոն ֆինանսավորման կանխարգելիր գործարքներ առավել արդյունավետ իրականացման նպատակով խոսք գնում է բիզնեսի, ֆինանսական խմբերի մի քանի ընկերություններից կամ բիզնես հետաքրությունից բաղկացած խմբերի մասին։ Զանգվածային ոչնչացման զենքի տարածման ֆինանսավորման հասկացության հստակեցումը արվել, դրանում աբեկցիոն ֆինանսավորման հասկացության բոլոր տարերի նույնությունն ապահովելու նպատակով, ինչպես նաև հաշվետվություն տրամադրող անձանց կողմից զանգվածային ոչնչացման զենքի տարածման ֆինանսավորման ռիսկի գնահատման և բացահայտման հետ կապված պահանջներ են սահմանվել։ Հաշվետվություն տրամադրող անձանց կողմից լիազորմանի մի հանձնարարականի ստացման մասին հաճախորդներին կամ այլ անձանց հայտնելու արգելքի սահմանումն է տրվել։ Նշված դրույթի նախատեսումը ուղարկել լիազորմանի հանձնարարականների, այդ թվում կասկածների չբացահայտման գործընթացի առավել արդյունավետ կազմակերպմանը։ Հաջորդ փոփոխությունը, որ արվել է, դա կենտրոնական բանկի իրավասությունների շարքից կասկածելի գործարքները կամ գործարար հարաբերությունները կասեցնելու իրավասությունը դուրս է եկել, և նման իրավասությունը վերապահվում է ֆինանսական դիտարկումների կենտրոնին, որը միջազգային փորձի համապատասխան կունենա շատ ավելի մեծ օպերացիոնալ անկախություն իր գործառույթները իրականացնելու համար։ Այդուհանդերձ սառեցումը, երբ որ արդեն վերաբերվի սառեցմանը կամ բռնագանձմանը, այդտեղ արդեն կենտրոնական բանկի խորհուրդը և իրավապահ մարմինները նույն միայն նույն որոշումների արդյունքում դա տեղի կունենա։ Լրացիչ կարգավորման են ենթարկվել քրեական հետապնդման մարմիններին տեղեկությունների տրամադրման հետ կապված հարաբերությունները և մի շարք այլ տեխնիկական փոփոխություններ, որոնք բխում են այդ ստանդարտների ներդրմանը Հայաստանի Հանրապետության օրենսդրության և իրավակարգավորումների մեջ։ Այսքանը, շնորհակալություն։